10,000 հոգի հիմա մարդը չի հավրում, ցույցին անում, շատ ավելի շատ։ Փարիզի կենտրոնում փակել են հիմա, 10,000 հոգի ցույց է շատ։ Խաչկի հեռախոսը չի լռում, Ֆրանսիայից ընկերներն իրար հերթ չտալով են շտապում պատմել, որ ժամ առ ժամ են ավելանում այն ուսանողները, որոնք պահանջում են, որ իրենց լիցեական հայ ընկերոջը հետ վերադարձնեն Փարիզ կրթությունը շարունակելու։ Սա Փարիզը փակել են։ Ասեք, որ նախագահություն է ալը, մտես այդքան մարդ ոչ հավաքումա, ոչ այդքան փակել։ Խաչիկի հանգիստ լիցեական կյանքը փոխվեց 22 օր առաջ ընդամենը մեկ ակնթարթում։ Հերթական զբոսանքը Փարիզի փողոցներում պատճառ դարձավ, որ կրթության մասին մտածող հայ երիտասարդը հիմա էլ մտածի հայրենիքի առջև պարտքը կատարելու մասին։ Մի օր ինքներս հետ զբոսնում էի Փարիզում, երբ թուրք չունեներ պատճառով ոստիկանները ինձ դակումենտ հարցրեցին, եւ չունեի դրա պատճառով, եւ իմացա, որ այստեղ Հայաստանում ինձ էլ ռոզիսկ են տվել։ Ինձի բերեցին, ասենք այնտեղ այրոպորտում, իմ թևերը կապեցին, ոտքերս, որպեսի չփախչեմ։ Այնուհետև Փարիզի օդանավակայանից Երևանի օդանավակայան մի քանի օր Վեդիզին կոմիսարիատում ու տուն տատիկ պապիկի մոտ։ Նոյեմբերի սկզբին կզորակոչվի բանակ, դրանից հետո սակայն ծրագրերը կրկին ուսումը շարունակելու մասին են, ծնողները, քույրն ու փեսան մնացել են Ֆրանսիայում։ Կգնամ բանակ, ծառայեմ 2 տարի, իսկ հետո կվերադառնամ Ֆրանսիա։ Այդ տատիկիս պապիկիս հետ եմ։ Հետո, բայց անպայման պետք է գնամ Ֆրանսիա։ Իրանունը հայկական ու արտասահմանյան հեռուստաընկերությունների եթերում գրեթե ամեն ժամի է լսում։ Ուշի ուշով հետևում է, թե ընկերներն ինչպես են պայքարում իր համար։ Խաչիկը 5-րդ երիտասարդ չափահասն է, որը վտարվել է Ֆրանսիայում ձախերի իշխանության գալուց հետո։ Ֆրանսիան մի տարբերակով է բացատրում քայլը։ Արտաքսումն իրականացվել է ներգաղթյալների համար գործող օրենքի շրջանակում։ Աննա Դավթյան, Արտեմ Սարգսյան, Երկիրն այսօր Արարատ։